Fortuna-ի եթերում լրատվության ժամ է, սա մոլորակի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես Վանաձորում սպասվող հավաքանունիստ այսօր տեղի չունեցավ, ընդդիմադիրները բոյկոտեցին։ Նշենք, որ եթե այսպես շարունակվի ևս 3 ամիս, ապա կառավարությունը իրավունք ունի դադարեցնել գործող հավաքանու անդամների լիազորությունները և հայտարարել հավաքանու նոր ընտրությունների մասին։ Այլ մանրամասներ Հերմինե Յավրյանից։ Վանաձորի նոր ընտիրավականու արտահերտ նիստի օրակարգը սեղաններին է, սակայն ընդդիմադիրների աթոռներն են դատարկ։ Կոալիցիա կազմած ուժերը, ինչպես նախապես հայտնել էին, բոյկոտեցին։ Պարզելու համար ավականու այն 4 անդամներին, ովքեր խախտելով պայմանավորվածությունը, նախորդ նիստում քվյարկել էին Մամիկոն Ասլանյանի օգտին։ Նիստին ներկա ավականու հանրապետական և դաշնակցական անդամները ժամը 11-ից մինչև 11:30 սպասեցին, ապա համայնքի ղեկավար Մամիկոն Ասլանյանը հանդես եկավ հայտարարությամբ։ Մեր ընդդիմադիր գործընկերները նիստը բոյկոտեցին և Տիմ օրենքի 14 հոդվածի համաձայն նիստը համարվում է չկայացած, իսկ ներկաները արձանագրությունը ցուցաբերում ու կհրապարակեն պաշտոնական մեխանիզմ։ Ասլանյանը մեծ զրույցում նշեց, որ թեև քաղաքական պայքարի այս ձև ընդունելի է, սակայն ավականու նիստերի բոյկոտի և քվորում չապահովելու արդյունքում Վանաձորը հետ է մնում հանրապետական գործընթացներից հաջորդ տարվա բյուջեի քննարկում, որից կախված է նաև մարզային և պետական բյուջեի ձևավորումը, քաղաքի հինգամյա զարգացման ծրագրի քննարկումներ, քաղաքապետարանի աշխատակազմի ձևավորում և այլն։ Արդյունքում Ասլանյանը կատարվածը որակեց որպես ԿՄՀ-ի վերաբերմունք Վանաձորի ապագայի և ընտրողների նկատմամբ։ Ձայն են տվել ոչ թե բոյկոտելու կամ միմյանց բացահայտելու համար, այլ ձայն են տվել Վանաձոր քաղաքի ապագան որոշակիորեն նոր հունի մեջ դնելու համար, մանավանդ որ բոլորի մոտ այդ շեշտադրումը կար, նոր Վանաձոր, ինչ որ նոր հույսեր, նոր հեռանկարներ, տեսլականներ, հետեւաբար այստեղ նույնիսկ հինը չկա, ինչ մնաց թե նոր լինի այս պահին, հետեւաբար կարծում եմ այդ բացահայտումների փուլը, չգիտեմ, միմյանց վարկաբեկելու, միմյանց նկատմամբ քաղաքական թեկուզ շանտաժի դրսևորումները, կարծում եմ, Վանաձորի համար որևէ լավ հեռանկար չեն խոստանում։ Համայնքի ղեկավարն այնուամենայնիվ հույս հայտնեց, որ Վանաձորի խնդիրներն ի վերջո ընդդիմադիրներին բերելու են կառուցողական ու առողջ դաշտ։ Այսօր մենք ամենօրյա ռեժիմում և տարածքային կառավարման նախարարության հետ և այսօր քաղաքի զարգացման հեռանկարի վրա աշխատում ենք, մենք կուզենայինք նաև մեր օպոզիցիոն գործընկերները ներգրավված լինեին այդ աշխատանքների մեջ, որովհետև ինչպես հայկական ասացվածքն է, ժողովրդական սլենգով ասած, մի խելքը լավ է, երկու խելքը ավելի լավ, դրա համար ավելի լավ է մասնակցային հենց նույն կառավարման առումով իրենք իրենց նաև ընտրազանգվածի վերաբերմունքը ներկայացնեին այդ նույն հարցերի քննարկման ժամանակ։ Ինձ թվում է միշտ այլընտրակային մտածելակերպը և ընդհանրապես ցանկացած քննարկման մեջ ճիշտ եզրահանգումներ գալիս են առողջ քննարկումների ժամանակ։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորում մի ընտանիք աջակցություն է ստացել Արկադի Համբարձումյանից, պատգամավորին ևս մի քանի ընտանիք խնդրանքով դիմել են և միանգամից ստացել դրական պատասխան։ Անի Հարությունյանի ռեպորտաժը։ Մոլորակ լրատվական օրեր առաջ անդրադարձել էր վանաձորաբնակ Միրզոյանների բազմանդամ ընտանիքին, որտեղ ամիսներ առաջ լույս աշխարհ եկած եռյակի խնամքի համար հոր աշխատանքը չի բավարարում։ Ընտանիքն ապրում է միայն հոր վաստակածով, այն էլ տարաբնույթ մասնավոր աշխատանքի միջոցով։ Ասում է, եթե հիմնական աշխատող լինի, նպաստ չեն ստանա, իսկ իր վաստակածով հազիվ երեխաների արհեստական կերն են հասցնում գնել։ Բարերարների կողմից նվիրաբերված հագուստն էլ արդեն փոքր է Արմանի, Արամի և Արտյոմի համար։ Երեխաների մոր խոսքով դժվար է ապրուստ հայթայթելն է, իսկ երեխաներին խնամելն այնքան էլ բարդ չէ, չեն բացի այդ ավակ քույրերն էլ են օգնում։ Որպես բազմազավակ ընտանիք երբևէ պետական աջակցություն չեն ստացել, վստահեցնում են Միրզոյանները, բայց եթե հույս են հայտնում, որ կգտնվեն մարդիկ, ովքեր չեն զլանա աջակցել հաշտ ու երջանիկ մեկ սենյակում ապրող իրենց ընտանիքին։ Արձագանքը չուշացավ, պատգամավոր Արկադի Համբարձումյանն առաջինն էր, ով օգնության ձեռք մեկնեց եռյակի ընտանիքին։ Տարածքը 29 ընտրատարածքից դուրս է, սակայն պատգամավորը այս ընտանիքի այս վիճակի մասին տեղեկացավ News AM կայքի միջոցով և անմիջապես հանձնարարական տվեց այս ընտանիքին օգնել։ Պատգամավորի կողմից հանձնարարական կա ընտանիքին հատկացնել փայտ, վառելափայտ, որի մասին արդեն ասել ենք, երևի վաղը կամ մյուս օրը կբերեն։ Պատգամավորի կողմից ընտանիքին տրամադրվեց 3 մանկական մահճակալ, քաղցրավենիք, հագուստ, երեխաների համար մանկական կեր, ձմեռային կոշիկ և վերարկու, ինչպես նաև մանկական տակդիրներ, որը, ինչպես նշեց փոքրիկների մայրը, մի քանի ամիս կբավականացնի։ Շնորհակալություն եմ հայտնում Արկադի Համբարձումյանին, մեր տարածքից
պատգամավորիչ ինքը, կայքը տեսնելով ինքը մեզ օգնության հասել։ Այսքան օգնությունն է ինքը ուղարկելա, շատ ողջ շնորհակալ եմ նրանից, որ ասենք օգնեց մեզ, աղին յոլա կենան փոքրիկները, մենք չունենք այդքան գումար, որ առնենք։ Պատգամավորի օգնականը նշեց, որ սա դեռ ամենը չէ, Արկադի Համբարձումյանի կողմից ընտանիքին կտրամադրվի նաև 4 խորանարդ մետր վառելափայտ։ Ընտանիքին օգնություն տրամադրելու պահին պատգամավորից օգնություն էին խնդրում նաև Միրզոյանների հարևանները։ Հանրակացարանի բնակիչների խնդրանքը ևս կապված էր վառելափայտի ձեռքբերման հետ։ Պատգամավորի օգնականը անմիջապես կապ հաստատեց Արկադի Համբարձումյանի հետ։ Նրան ներկայացրեց բնակիչների խնդրանքը, որին ի պատասխան պատգամավորը խոստացավ սեղմ ժամկետում յուրաքանչյուր ընտանիքի տրամադրել 2 խորանարդ մետր վառելափայտին համարժեք գումար։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա մշակութային պատկերը անհատական և առաջին ցուցահանդես Վաչե Մատինյանից։ Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում կայացավ նկարիչ Գագիկ Թադևոսյանի Վանաձորյան առաջին անհատական ցուցահանդեսը, որտեղ ներկայացված են նկարչի վերջին տարիների աշխատանքները։ Գագիկ Թադևոսյանը ներկայացնելով իր աշխատանքները պատմեց մի կտավի մասին, որը վերջերս է ավարտել։ Մոտ 5 օր առաջ նկարիչը հույս էլ չուներ, որ այս կտավը կհայտնվի ցուցասրահում, բայց հիմա այն մյուս աշխատանքների հետ միասին ներկայացված է։ Գագիկ, դու կարող ես դա անել, ոչ թե ստիպելով, այլ մեկը զգացի ինչ-որ դրական էներգիա է այս տալի, կարելի ասել մուսայի նման ինչ-որ մի բան առաջացնում, մտքումս մտածեցի, ասի, եթե կինս վստահա, որ ես կարող եմ, ուրեմն հաստատ կարող եմ, սկսեցի նկարել ընդամենը 4 թե 5 օրում։ Նկարչությամբ սկսել է զբաղվել վաղ տարիքից, ինքն էլ անձամբ չի հիշում, թե քանի տարեկան էր, երբ առաջին անգամ վերցրեց վրձին ու սկսեց նկարել։ Իսկ առաջին յուղաներթ նկարը մինչ օրս պահում է։ Գագիկ Թադևոսյանը հայացք նետելով դեպի անցյալ խոստովանում է. երկար ճանապարհ է անցել, բայց չի կանգնելու, շարունակելու է ստեղծագործել։ Անգամ երբ արեցի, ինձ թվում էր աշխարհի ամենալավ նկարն ասա։ Ափսոս այդ նկարը ստեղ չկա։ Հիանում էի, բոլորին ցույց տալի, շատ հրաշալի տպավորություններին վրա թողել։ Նկարիչը կարելի ասել օրինակ է ծառայել իր տղայի համար, վերջինս նույնպես զբաղվում է նկարչությամբ։ Խոսելով որդու աշխատանքների մասին, Գագիկ Թադևոսյանը նշեց, որ միմյանց մեջ որպես նկարիչներ պայքար կա, չնայած պայքարի, հայր և որդի շարունակում են ստեղծագործել և նկարում են տարբեր ոճերում։ Տարբերությունը շատ է, տարբերությունը հայրիկիս նկարների մեջ ավելի շատ բնանկարներ, ծաղիկներ, իսկ իմ նկարներում ավելի ուրիշ ոճային տարբերությունը շատ է։ Հիմնականում բնապատկեր, նատյուրմորտներ, կոմպոզիցիաներ, դիմանկարներ, գերակշռով բնապատկերներ։ Գագիկ Թադևոսյանը նկարում է նատյուրմորտներ, տեսարաններ և հիմնականում աշնանային բնություն։ Այս ցուցադրությունը ներկայացված է նկարչի մոտ 40 գործ։ Նկարները ցուցասրահում կմնան ևս 2 շաբաթ։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Գյումրից Վանաձոր հարս եկած արդեն վանաձորցին հերթական հաջողությունն է գրանցել միջազգային ասպարեզում, այս մասին տեսանյութում։ Նոյեմբերի 4-ին Արաբական Միացյալ Էմիրությունների մայրաքաղաքում 6-րդ անգամ կայացավ կանանց վազքի միջազգային ներկայացուցչական խոշոր մրցաշարը, որին մասնակցում էր 55 երկրի 662 վարձորդուհի։ Միջազգային այս միջոցառման գլխավոր նպատակը կանանց դեպի սպորտ բերելն ու վազքը և առողջ ապրելակերպը ցանկացային դարձնելն է։ 5 և 10 կիլոմետր վազքատարածություններում մրցաշարի հաղթողի պատվավոր կոչմանը հավակնում էր նաև Հայաստանի հավաքականը։ Մրցումներին մասնակցելու հրավեր ստացել էին 2016-ի Օլիմպիական խաղերի կանանց 400 մետր արգելավազքի մրցաշարի մասնակից Վանաձորցի Լիլիթ Հարությունյանն ու Արցախը ներկայացնող Ստելա Թամրազյանը։ Մրցումներին մասնակցել է միայն Լիլիթ Հարությունյանը, Ստեփանակերտի մարզուին չի մասնակցել առողջական խնդիրների պատճառով։ Լիլիթ իր մարզչի հետ Դուբայ ժամանել է մրցումների նախորդ երեկոյան, չնայած երկարատև ճանապարհին վազորդուհին վաղ առավոտյան վարձքաշավի մյուս մասնակիցների հետ կանգնեց վվասքողու վրա և պայքարեց հաղթանակի համար։ Արդյունքում առաջ անցնելով 659 մարզուհիներից 18 րոպե 9 վայրկյան արդյունքով գրավեց պատվավոր 3-րդ հորիզոնականն ու արժանացավ բրոնզե մեդալի, դրամական պարգևների և նվերների։ Օլիմպիական խաղերից հետո Լիլիթն արդեն մասնակցել է մի քանի մրցաշարի և գրանցել բարձր արդյունքներ, այդ թվում հաղթանակներ։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Դե ինչ, այսքանը, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։